Շատ հոգնած ես անհավեր։ Ինստիտուտ չընդունվեց, չունի ուրի փերի, լույս աշխարհ, եկավ երրորդն անսպասելի։ Բարի գալուստ, մեր ընտանիք։ Էս ինչ լավ հոտ ա գալիս։ Քո համար երշիկ եմ ժարի տանում։ Արդուկի վրա։ Հա, գազը չենք վճարել, անջատել են։ Վախ, էլի ասա քո թոթս։ Քո թոթս։ Ջան։ Էս եկել ես Իսպանիայից։ Հա, բայց պապան մի օր հետո կգա։ Գործնական հանդիպումներ ուներ։ Ոխ, ինչ լավ ա։ Վախ, ձեր տուն ռոմանտիկ ընթրիք կանենք։ Ինչի մեր տուն։ Արի ռեստորան գնանք։ Չենք կարա։ Հայաստանում ինչքան ռեստորան կա, պապա Բան հարցնում, որպես գեղեցիկ սեռի լավագույն ներկայացուցիչ։ Ասա։ Մի 12 տարեկան ընկեր ունեմ, իրանից 7-8 տարի մեծ աղջկա ա սիրում։ Ուզում է այդ աղջկա սիրտը գրավի։ Քո կարծիքով շանսեր ունի՞։ Դե չգիտեմ։ Շատ սիմպո տղա ա։ Ինձ թվում ա չէ։ Ինչի՞ չէ։ Դե ինքը երեխա ա, աղջիկներին ավել շատ հասուն տղաներն են դուր գալիս։ Այդ տղու ուղեղը գիտես ինչ հասուն ա, Եվա ջան։ Հասուն նկատի ունեմ նաև ֆիզիկապես։ Բոյով լինի, ամրակազմ։ Ոնց ես, Եվա ջան։ Վայ, դու էլ ես տեղ, այնքան փոքր ես, չէի նկատել։ Լավն էր։ Չէ։ Էս ինչ լավ մատերիալ ա։ Լավն ա, չէ՞։ Հա, շատ։ Ես հենց նոր սրանից էի ման գալիս։ Բարի գալուստ։ Ես քո ջանին մեռնեմ։ Իմ թագուն ձեռքերի վրա եմ բերում։ Վախ, ինչ ռոմանտիկ ա։ Ուզում ես քեզ։ Գառնիկ, նայ ու